վաղուց չենք հանդիպել, այս վերջերս մենակ պոստեր եմ գրում, որոշեցի մի հատ վիդեո անեմ, որտեղ շատ լավ ապրումներ ունեցա այսօր, ուզում եմ ձեր հետ կիսվեմ։ Ուրեմն ես, գիտեք, ամեն չորեքշաբթի հաճախում եմ առաքելական եկեղեցի, որտեղ մենք ընթերցում ենք առաքներ Աստվածաշնչյան, եւ այսօր Հայկ Մադոյանը մեզ բաժանեց մի քանի աղոթքներ, եւ այս աղոթքը իմ սրտին շատ կպավ ու ուզում եմ կիսվեմ, բայց մինչեւ կարդալը ստանում եմ բազում նամակներ կանանցից, հատկապես որ էմոցիոնալ շատ ծանր վիճակի մեջ են կանայք, որովհետեւ այս դժվար օրերը շատ ծանր են կանայք տանում, որովհետեւ մենք շատ էմոցիոնալ ենք եւ ստրեսը շատ է, եւ ես էլ շատ ծանր, սենց ծանրացած հոգով գնացի եկեղեցի, եւ Աստծո խոսքը լսելուց հետո ինչ ասեմ, այնքան խաղաղ եմ դուրս եկել ու մեծ սիրով ուզում եմ փոխանցեմ այս խաղաղությունը ձեզ։ Ուրեմն աղոթքը գրել է Ներսես Շնորհալին։ Շնորհիր մեզ, Տեր, այս գիշեր երկնային խաղաղությունդ և Սուրբ խաչիդ ամենահաղթ զորությամբ մեզ հեռու պահիր թշնամու պատրանքներից։ Իմ փրկության Աստված, օր ու գիշեր քեզ եմ աղաղակում, ընդունիր իմ աղոթքը, Տեր, ականջդ մոտեցրու հեծեցանքիս, պահապան առաքիր մեզ, Տեր, որ պահպանի մեզ ամեն ժամ, քո Սուրբ խաչի զորությունը առաքիր մեզ, որ պահպանի մեզ ամեն ժամ, արժանի արա մեզ, Տեր, որ այս երեկոն խաղաղությամբ և առանց փորձանքի անցնենք, շնորհիր մեզ, Տեր, խաղաղության մեջ լինել և մեղքից հեռու պահիր մեզ, Տեր Աստված մեզ հետ է, իմացեք ով ժողովուրդներ, պիտի խորտակվեք, որովհետև Աստված ինքը մեզ հետ է, երկրի մի ծայրից մյուսը լսեցեք, թե Աստված մեզ հետ է, որքան էլ դուք զորանաք, սակայն պիտի խորտակվեք, որովհետև Աստված ինքը մեզ հետ է, եթե կրկին զորանաք, կրկին պիտի խորտակվեք, որովհետև Աստված ինքը մեզ հետ է, ինչ ծրագիր էլ կազմեք, Տերը պիտի խափանի, որովհետև Աստված ինքը մեզ հետ է, ինչ էլ որ առաջադրեք, չպիտի իրականանա, որովհետև Աստված ինքը մեզ հետ է, ձեզանից չպիտի վախենանք և երկյուղենք, որովհետև Աստված ինքը մեզ հետ է, Տիրոջը մեր Տեր Աստծուն պիտի փառավորենք և միայն նրանից երկյուղենք, որովհետև Աստված ինքը մեզ հետ է, մենք նրան պիտի վստահենք և ինքը սրբություն պիտի լինի մեզ համար, որովհետև Աստված ինքը մեզ հետ է, մենք նրան պիտի ապավինենք և նա փրկություն պիտի լինի մեզ համար, որովհետև Աստված ինքը մեզ հետ է, ահա ես և այն զավակները, որ Աստված տվեց ինձ, որովհետև Աստված ինքը մեզ հետ է, խավարի մեջ նստող ժողովուրդը մեծ լույս տեսավ, որովհետև Աստված ինքը մեզ հետ է, դու խավարի և մահվան ստվերի տակ ապրողներ, դուք, թող լույս ծագի ձեր վրա, որովհետև Աստված ինքը մեզ հետ է, քանզի մեզ մանուկ ծնվեց, որդի տրվեց մեզ, որովհետև Աստված ինքը մեզ հետ է, նա իր ուսերի վրա պիտի առնի իշխանությունը, որովհետև Աստված ինքը մեզ հետ է, և պիտի կոչվի մեծ խորհրդի ավետաբեր, որովհետև Աստված ինքը մեզ հետ է, և սքանչելի խորհրդական, որովհետև Աստված ինքը մեզ հետ է, և ամենազոր Աստված, որովհետև Աստված ինքը մեզ հետ է, և խաղաղության իշխան, գալիք հավիտենության հայրը, Ձեր Աստված մեզ հետ է, և փառք հորը, որդուն և Սուրբ Հոգուն, այժմ և միշտ հավիտյանս հավիտենից, ամեն, ամեն։ Հզորություն, դե արի ու այս աղոթքից հետո քեզ թույլ զգա, և մի բան էլ եմ ուզում ասեմ, որ էլի ինձ շատ օգնում է և այս օրը օգնեց, ապաշխարել նա, գիտակցել, որ կապ չունի, որ դու շատ ես հավատում Աստծուն ու գնում ես եկեղեցի, մենք մեկ մեղքեր ենք գործում ու այդ այնքան կարևոր է, որ դու գիտակցես, որ դու մեղավոր ես, և այսի այն ստրուկի մտածելակերպը չի, որ շատերի ինձ ասում են, չէ, սա ազատության ճանապարհն է, ապաշխարելը, պիտի հատիկ-հատիկ մեր մեղքերը նշենք, մեր Տիրոջը, մոտենանք, չամաչենք, չվախենանք մեր Աստծուց, ապաշխարենք, որպեսզի մաքրվենք
Եվ դրանից հետո է գալիս թեթևությունը ու դրանից հետո աղոթենք այս աղոթքը, որ մաքուր սրտով աղոթենք։ Այսքանը, սիրում եմ ձեզ շատ, կուզեմ այս աղոթքը ամեն օր աղոթենք, ներսես շնորհալու աղոթքներ, պաչիկներ, հաջողություն, լավ մնացեք, աստված մեր հետ, խաղաղություն։